Երևանի Yerevan 2007 տարի 94-ամյակի տոնակատարություններին ընդառաջ Cafesjian արվեստի կենտրոնում բացվել է Yerevan հայացքապագայից խորագիրը կրող ցուցահանդեսը։ Հանդիսավոր բացման պատիվը վերապավել էր Yerevan-ի քաղաքապետ Տարոն Մարկարյանին։ Քաղաքապետը շրջել է սրահում ծանոթացել ներկայացված աշխատանքներին։ Արվեստասեր հասարակության դատին է ներկայացվել հայազգի մեծանուն արվեստագետների գեղանկարչական և գրաֆիկական աշխատանքներ անցյալ տարի առաջին կեսի Yerevanյան համայնապատկերներով։ Ցուցադրված էին նաև ժամանակակից Yerevan-ի տարբեր լուսանկարներ, որոնք խորհրդանշում էին մեր քաղաքի առաջ ընթացը, այդ թվում նաև խորհրդանշական համադրում ստեղծելով ներկայիս Երևանից մայրաքաղաքի պատմական անցյալին հայացք ուղղելու տեսքով։ Cafesjian արվեստի կենտրոնը շարունակում է միջթանգարանային համագործակցության իր ծրագիրը, համատեղ ցուցադրություններ կազմակերպելով մայրաքաղաքի թանգարանների հետ։ Այս անգամ կենտրոնի համագործակցությունը Երևան քաղաքի պատմության թանգարանի հետ էր։ Հոկտեմբերի 11-ին Cafesjian արվեստի կենտրոնի Սասունցի Դավիթ Պարտեզի սրահում բացվեց Երևան հայացք ապագայից խորագիրը կրող ցուցահանդեսը, նվիրված Երևանի 2794-ամյակին։ Այս հանդիսավոր արարողությամբ Cafesjian արվեստի կենտրոնում բացվեց Երևան հայացք ապագայից խորագիրը կրող ցուցահանդեսը։ Ցուցասրահում մեր հայ նկարիչների վրցնած քաղաքն է իր պատմությամբ։ Թերլեմեզյան, Կոջոյան, Գյուրջյան, շուրջ 20 արվեստագետի գեղանկարչական ու գրաֆիկական աշխատանք անցյալ դարի առաջին կեսի Երևանյան համայնապատկերներով։ Երևան, նեղ ու փոքրիկ փողոցներ, բակեր, այգիներ, կանգ առնել հյուրընկալ բակերում, արևի տապից շունչ առնել, հիանալ ծաղկած ծառերով։ Այս աշխատանքները Երևան քաղաքի պատմության թանգարանի մշտական ցուցադրության մի մասն են։ Կարծում եմ, որ այս կտավներից բարություն է հորդում, բարություն եւ այսպես բարի, լավ ժամանակների կանաչ Երևանի մասին է խոսք գնում։ Ես կարծում եմ, այսօրվա Երևանն էլ, եթե այդպեսին լինի, մեր ժամանակակիցը շատ գոհ կլինի իր քաղաքից։ Երևան հայացք ապագայի ցուցահանդեսում ներկայացված են նաև լուսանկարներ։ Այս անգամ ժամանակակից Երևանի քաղաքային պատկերներով, ժպտադեմ քաղաքացիներով։ Ցուցահանդեսը եզրափակվեց փոքրիկ համերգային ծրագրով։ Բեմում երգիչ երգանֆորշն է «Իր Երևանը մենք ենք» ձայնասկավառակի մի քանի կատարումներով։